Ինչքան ժամանակ է բնակվում։ Հունվարի 1-ից։ Մի քիչ ձեր անհարմարությունները պատմեք, ինչ եք քաշել այս օրերին հետո։ Դե գիտեք, հիմնական խնդիրը գազամատատարարման խնդիրն է։ Այսինքն բացի նրանից, որ կառուցապատողը ժամկետներ է խախտել բնակարանները հանձնելու մասով, այսինքն համալիրը ունի ավարտական ակտ, բայց շահագործման ակտ դեռ առկա չէ։ Այսինքն մարդիկ չունեն նաև սեփականության վկայականներ, որոնք եւս անհարմարություն են ստեղծում շատերի համար։ Միգուցե որոշները ուզում են առողջարար կազմակերպել կամ ինչ-որ վարկային պայմանագրեր կնքեն, դրանք նույնպես լուրջ խոչընդոտ են, բայց այս պահեդրությամբ հաշվի առնելով եղանակային պայմանները, ունենք նկարներ, որ բնակիչների տանը սառցակալել է, կոյուղին պայթել է ու ամբողջությամբ լցվել է մարդկանց վերանորոգված բնակարանները։ Դրա համար մենք ստիպված հունվարի 1-ից եկել բնակվում ենք, ջեռուցում ենք, որպեսզի նման խնդրի առաջ չկանգնենք։ Այսինքն մարդիկ գումար են ծախսել, վերանորոգել են իրենց բնակարանները ու հիմա կանգնել են փաստի առջև։ Մի մասը այստեղ նախ ներկայացնեմ, որ մի մասը բնակարանները ձեռքաբերել պետական ծրագրով, այսինքն նաև սուբյեկտ հանդիսանում է, կողմ հանդիսանում է պետությունը։ Մյուս մասը բնակարանները գնել է անմիջապես կառուցապատողից։ Քանի որ մի մասի իզնյան բավականին մոտ 400-500 բնակարան են կազմում, սուբյեկտ կողմ այս դեպքում համարվում է նաև պետությունը, գրավոր դիմումով դրություն են ուղարկել համապատասխան մարմնին եւ քաղաքաշինության կոմիտեին եւ վարչապետի անձնակազմին, սակայն իրենք էլ են դժվարանում մեր հարցին լուծում տալ, քանի որ այն բոլոր դրությունները, որ ուղղվում են կառուցապատողին, մնում են անպատասխան։ Կառուցապատողը Or Development-ն է, մենք հիմա գտնվում ենք իրենց տարածքում, ես գրասենյակ անմիջապես հարևանությամբ եմ։ Մենք ենք փորձել կառուցապատողի հետ հանդիպել, դեռևս նոյեմբեր ամսին խոստացել են 4-5 օրյա ժամկետում մեզ որոշ պարզաբանումներ անեն Գազպրոմից ու ինֆորմացիա տրամադրեն, բայց մինչև հիմա մեր բոլոր դրությունները մնում են անպատասխան։ Վերջերս էլի մոտ 2 շաբաթ առաջ հանդիպել են կառուցապատողի հետ, էլի ժամանակ են խնդրել, որ մեզ պատասխանեն, էլի չեն պատասխանել։ Եռակողմ հանդիպում ենք խնդրել, որպեսզի կայանա բնակիչների, շահառուների, Թախշինի եւ կառուցապատողի միջեւ։ Գազպրոմը այս դեպքում ինքը սուբյեկտ չի հանդեսանում, դրա համար չմասնակցեց։ Այս դեպքում կառուցապատողը եւս մերժել է եւ չի մասնակցել այդ հանդիպմանը եռակողմ, հավաստիացնելով, որ մինչեւ հունվարի 31-ը արդեն Թախշինին պատասխան է ուղարկել, որ մինչեւ հունվարի 31-ը լուծում կտրվի գազին, բայց ինչպես տեսնում են դեռ ոչ մի լուծում չկա։ Գազպրոմից տեղեկացնում են։ Գազպրոմին ուղիղ չեք։ Ունենք, Գազպրոմին ունենք Գազպրոմի պատասխան։ Ինչ պատճառաբերում ուշացման, թե չի ասում։ Տեսեք, Գազպրոմից ունեն դրության պատասխանները, որոնց որ շահառուները դիմել են եւ ստացել են, իրենք հավաստիացնում են, որ խնդիրը տեխնիկական բնույթի է, այսինքն այնտեղ պետք է ինչ-որ 10 կիլոմետր նոր խողովակատար կառուցվի ու նոր մագիստրալով միացում արվի, ու այն ինչ խողովակաշարը, որ այստեղ անցկացվել է, իրենց ստանդարտներին չի համապատասխանում։ Կառուցապատողը հավաստիացնում է, որ ամեն ինչ արվել է պատշաճ կերպով, իրենք հետևել են, լիցենզավորված կազմակերպությունը այդ ամբողջը անցկացրել խողովակաշարը, խնդիր չկա։ Բայց այ օրինակ հանդիպում, որ լինի Գազպրոմ, կառուցապատող, մենք ու իրար հակադարձել, մենք հասկանանք ինչու՞մն է խնդիրը, մինչև հիմա չգիտենք։ Կա նաև տեսակետ, որ վճարումները կատարված չեն, այսինքն այդտեղ մեծ գումար պետք է վճարվի, որպեսզի միանա արդեն դառնա շահառու կառուցապատողը, բայց այդ գումարը վճարված չի։ Ունենք տեղեկություն, որ այս շաբաթ ինչ-որ նախատեսման նաև վճարի։ Բայց այս դեպքում մի հատ ուրիշ հարցի առաջ են գալու։ Տեսեք, եթե ասում եմ հիմա ինքը միանա վճարումները անի, այն տեղեկատվությունը, որը ես չեմ կարող ասել օֆիցիալ է, Գազպրոմից մեծ ուղղակի աշխատակիցները տեղեկացրել են, հիմա պետք է այս ամբողջ բակի խողովակաշարը նորից հարմարեցվի, նորից փոխվի,